Մեր հյուրը միջազգայնագետ Գրիգոր Բալասանյանն է, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Այսօր եկեք խոսենք նախ աշխարհագրության վերաբրենդավորման մասին։ Վարչապետը հայտարարեց, որ Հայաստանի աշխարհագրական դիրքը փոխվում է հուսահատից դառնալով հուսավառ։ Որպես միջազգայնագետ, ինչպես եք հնարավոր համարում այս հայտարարությունը, երբ անվտանգային միջավայրի փոփոխություն չկա։ Ինչ աշխարհագրական դիրքի փոփոխության մասին է խոսքը։ Նախ ինձ համար էլ էր անկեղծ ասած զարմանալի, քանզի միջազգային հարաբերություններում առաջի անգամ եմ ես հանդիպում եւ հուսահատությունը կապ ունի աշխարհագրական դիրքի հետ եւ հուսահատությունից հուսավառ անցնելու դեպքում աշխարհագրական դիրքն էլ է փոխվում։ Համենայն դեպս վերջի 5000 տարում մենք նման բան չենք տեսել մեր պատմության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է թե ինչ կլինի, եթե չկա անվտանգության երաշխիքներ, դուք ճիշտ նկատեցիք, առհասարակ միջազգային հարաբերություններում պետությունները իրենց քաղաքականությունը կառուցելիս հենց այնպես են անում, որ անվտանգային բաղադրիչը բարձրացնեն, որի ամենից կարևոր հիմնասյուներից մեկը քո տարածքը չդարձնես միջազգային աշխարհաքաղաքական բախումների վայր։ Բայց ցավոք սրտի այս 8-րդ համագումարը, գագաթաժողովը եվրոպական քաղաքական հանրության Հայաստանը կամա թե ակամա դարձրին աշխարհաքաղաքական բախումների վայր։ Եվ այս պարագայում խոսել, որ Հայաստանը դիվերսիֆիկացվում է եւ սա դրական է ազդելու Հայաստանի ապագայի վրա, ես մի փոքր թերահավատ եմ այս հարցում։ Վարչապետը խոսեց նաեւ արևմուտք-արևելք ամենակարճ ճանապարհի մասին։ Եվ նույն օրը, նույն ժամանակահատվածում Երևանում էր նաեւ Սերդար Քլիչը, խոսում էին հայ-թուրքական սահմանի բացման մասին։ Մշտական հարցը արդեն որ երրորդ տարին է, սահմանը փակ է, եւ երբ հարցնում են Քլիչին, ասում են ինչու սահմանը չի բացվում, ինչու հիմա չի բացվել, պատճառը մի տեսակ միամիտ թվաց, գոնե ինձ համար։ Ասում է տեխնիկական խնդիրներ կան, բյուրոկրատական խնդիր է, ինտերնետ չկա եւ այլն, այսինքն 8 տարվա մեջ կամ լավ 5 տարվա մեջ ինտերնետի հարցը լուծելը դժվար էր եւ արդյոք այդ սահմանի բացումը վարչապետի հայտարարած արևելք-արևմուտք կարճ ճանապարհի մաս է կազմելու։ Գիտեք, ընդհանուր մեծ խաղ է գնում եւ Թուրքիան այդ խաղի բաղադրիչներից մեկն է։ Պատահական չէ, որ այդ 8-րդ գագաթաժողովում նաեւ մասնակցություն ունեցավ Թուրքիան։ Այսինքն յուրաքանչյուրը իր դերն է խաղում եւ Թուրքիան էլ իբր ապահովելու է այդ ճանապարհի բացումը եւ իր տարածքով թույլատրելու է Հայաստանով ճանապարհ անցնի դեպի, այսինքն արևմուտքից դեպի արևելք։ Բայց եթե ավելի կոնկրետ կենտրոնանանք հարցի վրա, ակնհայտ է, որ Քլիչը ուղակի ստում է։ Ուղղակի ստում է, քանզի մեղադրել պետությանը, լինելով պետության ներկայացուցիչ, մեղադրել պետությանը բյուրոկրատիայի մեջ, սա անհեթեթություն է։ Մեղադրել պետությանը, որ պետությունը չի կարողանում ինտերնետի հարց լուծել, սա անհեթեթություն է։ Ես կարծում եմ ուղղակի Քլիչը պատասխանել է լրագրողներին պատասխանելու համար։ Իսկ իմ անձնական կարծիքով այդ սահմանի բացումը մենք կամ շուտ չենք տեսնի, կամ առհասարակ չենք տեսնի։ Քանզի այստեղ Թուրքիայի եւ Ադրբեջանի Այսինքն Թուրքիան շահագրգռված չէ բացելու սահմանը։ Ինչու՞։ Թուրքիան շահագրգռված չէ, քանզի սահմանի բացման հարցը օրակարգում պահելով իրենք եւ ադրբեջանցիները կարողանում են առավելագույն, այսպես զիջումներ կորզել Հայաստանից։ Ադրբեջանն իր հերթին, Թուրքիան իր հերթին։ Որը որ բացվեց։ Իսկ մեզ դա հարկավոր է։ Գիտեք, 30 տարի այդ հարցը միշտ ասում ենք, 30 տարի Հայաստանը ապրել է փակ սահմանների պայմաններում եւ 30 տարի մեր հնայի մակարդակով մենք տարածաշրջանի պետություններին համենայն դեպս այդպես չենք զիջել բնակչություն հնա հաշվարկով։ Իմ անձնական կարծիքով մեզ դա պետք չի։ Քանզի Հայաստանը կարող է նաև զարգանալ փակ սահմանների պարագայում։ Ավելին, մենք ինքներս չպիտի նախաձեռնեինք այս ամենը, մենք պիտի սա շատ թանկ գնով վաճառեինք թուրքերին եւ թուրքերին գցեինք մեզանից կախման մեջ տարբեր հարցերում, եւ Արցախի հարցում բաժանեինք Թուրքիա-Ադրբեջան հակասություններ մտցնելով, եւ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում Թուրքիային ավելի զիջողական դարձնեինք, եւ տնտեսական դիվիդենդների առումով, բայց ցավոք սրտի մենք առաջինը նախաձեռնեցինք սա, Թուրքիային տալով հսկայական այսպես հնարավորություններ խաղալու սրա եւ հիմա արդեն տեսնում ենք դրա արդյունքները Արարատի հետ կապված հարցը անկախության հռչակագրի հետ կապված հարցը որ Թուրքիան էլ կարծես իր խաղն է տանում տարբեր հարցերում եւ մեր սիմվոլիկաներում Թուրքիան կարողանում է այս հարցը օգտագործել եւ սա միայն մեր չգիտեմ ինչպես ասեմ շտապողականության ոչ փորձառու լինելու
թուրքերի խոսքերին այսպես շատ հեշտ հավատալու արդյունք է, բայց ամեն դեպքում սա մեր դիվանագիտության անհեռատեսության արդյունք միգուցե, բայց նաև սա մեր դիվանագիտության համար կարծում եմ ձախողում է եւ այսպես պետք չէր վարել դիվանագիտությունը էնել թուրքերի հետ։ Անցած օրերին Երևանում էին նաև Ուրսուլա ֆոն դեր Լեյենը, Էմանուել Մակրոնը, Վլադիմիր Զելենսկին, հատկապես Զելենսկու ներկայությունը ինչ ազդակ է տալիս հաշվի առնելով տարածաշրջանում ուժերի բալանսը եւ Ռուսաստանի գործոնը։ Նախ Զելենսկուն հրավիրելը այս խորհրդաժողովին լավ այսպես առիթ չէր։ Համենայն դեպս Զելենսկին չպետք է գար Հայաստան, հաշվի առնելով նախ առաջինը Ուկրաինայի ընդգծված դիրքորոշումը Արցախի հետ կապված, ուկրաինական շնորհավորանքները 44 օրյա պատերազմի ժամանակ, ֆոսֆորային ռումբերի կիրառումը ուկրաինական արտադրության Ադրբեջանի կողմից եւ որ ամենակարևորն է Ուկրաինան Եվրոպական միության անդամ չէ։ Հետևաբար նրա ներկայությունը այստեղ ուղղակի տրամաբանական չէր։ Բայց եվրոպացիները եւ Եվրոպայի անդամ չէ։ Այո, բայց մենք այստեղ Կանադան եւս մենք այստեղ գործ ունենք մեկ շատ կարևոր հանգամանքի հետ։ Այն հակառուսականությունը, որ այսօր կա Եվրոպական միությունում, այդ հակառուսականության առաջնորդներից կամ պրավադնիկներից մեկը հանդիսանում է Ուկրաինան։ Հետևաբար նրա ներկայությունը, Զելենսկու ներկայությունը Հայաստանում մենք պիտի հասկանանք, որ օգտագործվելու է Հայաստանի իբրև հարթակ հերթական անգամ հակառուսական հայտարարություններ անելու համար։ Այս հարթակը ի դեպ ստեղծվել է հենց ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ եւ հիմնական խնդիրը եղել է հենց ուկրաինական հարցը։ Հետևաբար Ուկրաինայի ներկայությունը տրամաբանական է, բայց հարթակը Երևանում անցկացնելու հարցը ըստ էության այս դեպքում արդեն մեր մասով եմ ասում, այսինքն Հայաստանում Հայաստանում անցկացնել այդ հարթակը, այդ գագաթաժողովը ինքնին արդեն անտրամաբանական է։ Արդեն ինքնին անտրամաբանական է եւ Հայաստանը դարձավ հարթակ հերթական անգամ Զելենսկու համար հակառուսական այսպես հայտարարություններ անելու, բայց եթե այլ հարթակներում Զելենսկին այդ հայտարարությունները անում էր եւ դա կարող էր ինչ որտեղ նորմալ համարվել տարբեր պետությունների կողմից, Զելենսկին այս հայտարարությունն անում է հապկ տարածքում եւ անում է Ռուսաստանի հասցեին սպառնալով Ռուսաստանին մայիսի 9-ի շքերթի ժամանակ ինչ որ խնդիրներ ստեղծել եւ այլն։ Սա մենք չպետք է թույլ տանք։ Առհասարակ Զելենսկիի այցը Հայաստան պետք էր համաձայնեցվեր եւ Հայաստանի իշխանությունները միջևերջ պիտի պնդեին, որ Զելենսկին Հայաստանում անելիք չունի։ Հակառակ պարագայում այդ գագաթաժողովը առհասարակ չպիտի անցկացվեր, եթե Եվրոպական միության հիմնական մեխը եւ նպատակը Զելենսկուն Հայաստան բերելն էր։ Եվ երկրորդը միայն Զելենսկու հարցը չէր։ Այստեղ հայտնվեց նաեւ Մայա Սանդուն, ով եւս մի երկիր է ներկայացնում, ով Եվրոպական միության անդամ չէ, Մոլդովան, բայց եւս հայտնի է իր ուլտրա հակառուսական տրամադրություններով եւ ըստ մամուլում տարածված տեղեկատվության Տիխանովսկայան էլ է ասում Տիխանովսկայան էլ է այստեղ եղել Բելարուսի այսպես հավաքական ընդդիմության ղեկավարը ինչքանով է նա ղեկավար դա այլ հարց է բայց նման այսպես պերսոնաժների ներկայությունը Հայաստանում մեր շահերից չի բխում եւ այն հետևանքները որ ունենալու է Հայաստանը Ռուսաստանի հետ իր հարաբերություններում եւ այն հետևանքները, որ ունենալու է Հայաստանի տնտեսությունը, այս հայտարարություններից հետո, սա լավ տեղ չի տանում։ Եվրոպացիները եկան, գովեստի խոսքեր ասեցին, ծափահարեցին, Հայաստանի աշխարհագրությունը փոխեցին, Հայաստանին կտրեցին Ռուսաստանից Մակրոնի խոսքերով, 8 տարի վերջի 8 տարում նման այցեր չէր եղել եւ այլն, ինչը բացարձակ սուտ էր։ Ուղղակի պետք էր քրոնոլոգիան նայել, տեսնել ինչ երկրի ղեկավարներ են եւ ինչպիսի Ֆրանսիայի նախագահներ են այցելել, ում կողքին Մակրոնը ընդհանրապես չի երևում։ Հետևաբար սա ուղղակի այսպես շոու էր կազմակերպված եվրոպացիների առաջին հերթին Մակրոնի այսպես գլխավոր դերում, որը մեզ համար որպես պետություն ոչ քաղաքական, ոչ տնտեսական, ոչ անվտանգային հարցերում որևէ դրական կերպ չի արտահայտվելու եւ որևէ դրական բան այս պետության համար չի լինելու։ Հայաստանն ու Ֆրանսիան ստորագրել են ռազմավարական գործընկերության հաշակագիր։ Արդյոք սա նշանակում է, որ Ֆրանսիան ստանձնում է Հայաստանի անվտանգության երաշխավորի դերը եւ ճգնաժամի պայմաններում միջամտելու է։ Ոչ մի ռազմավարական համագործակցության համաձայնագիր աշխարհում չի նախատեսում անվտանգային բաղադրիչ էնել միջամտություն։ Ֆրանսիան եթե կարողանար իրեն պահել, նա կկողմնե Աֆրիկայի գաղութները կարողանար պահել, այլ ոչ թե այսօր
ուրանի հետ կապված ընկած աշխարհում ուրան է ման գալիս, թե որտեղից ձեռք բերի, որպեսզի իր ատոմակայանները կարողանա աշխատեցնել։ Մակրոնը մեր անվտանգությունը պահող չի։ Ոչ էլ Ֆրանսիան է մտնելու Հայաստանի կողքին պատերազմի մեջ ում դեմ։ Ադրբեջանի, Թուրքիայի, ես շատ խորը կասկածներ ունեմ։ Ավելին, Մակրոնը ցույց է տվել, որ իր համար այստեղ ամենից կարևոր խնդիրը Հայաստանը տանել այն դաշտ, որտեղ Հայաստանը երբեք չի եղել։ Այսինքն Հայաստանին խոստանալ ամեն ինչ, կտրել իր ավանդական շուկաներից, իր ավանդական կապերից, իր ավանդական դաշնակիցներից եւ լավ խոստումներով, առանց վիզայի ռեժիմի խոստումով եւ այլն եվրոպական ապագայով տանել այնտեղ, որտեղ ոչ միայն մեզ չեն սպասում, այլև այդտեղ Հայաստանը երբեք իրեն չի զգացել իբրև իր արեալ եւ Հայաստանի համար դա չի եղել սեփական արեալ։ Սա շատ վտանգավոր է եւ այդ նման արձանագրություններն ու նման պայմանագրերը իմիջիալից միայն Ֆրանսիան չի, նաեւ շատ զարմանալիորեն Մեծ Բրիտանիայի հետ նման համաձայնագիր ստորագրվեց, որը ինքնին աբսուրդի այսպես ժանրից է, քանզի Մեծ Բրիտանիայի համար միշտ էլ տարածաշրջանում հիմնական գործընկերներ եղել են Ադրբեջանը եւ Թուրքիան։ Իսկ կարող ենք այդ գործընկերությունը տեղավորել Անկարայի եւ Բաքվի ռազմավարական գործընկերության համատեքստում։ Միանգամայն կարող ենք, իհարկե, քանզի սա նաև Ադրբեջանին եւ Թուրքիային սիրաշահելու այսպես միջոց էր եվրոպացիների կողմից, քանզի իրենց համար Ադրբեջանը, ինչպես Ուրսուլա ֆոն դեր Լայենն է ասում, շատ կարևոր գործընկեր է, քանզի նա նավթ ու գազ է մատակարարում։ Դե այլ հարց է, այդ գազը ռուսական գազն է թե ադրբեջանական, դա մի փոքր այսպես մասնագիտական քննարկման հարց է, բայց այն որ Ադրբեջանը եւ Հայաստանի միջև նախապատվությունը Եվրոպան միշտ էլ տալիս է Ադրբեջանին, մենք նաև այս օրերին տեսանք, Հայաստան են գալիս, հաջորդ օրը թռնում Բաքու, այն գովեստի խոսքերը, որ ասել են Հայաստանի հասցեին, նույնը ասում են Ադրբեջանում Ադրբեջանի հասցեին։ Այսինքն այստեղ մեզ եթե թվում էր, թե Եվրոպան Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ընտրություն է անելու եւ այդ ընտրությունը հօգուտ Հայաստանի է, քանզի քրիստոնեական համերաշխություն եւ այլն, մենք չարաչար սխալվում ենք։ Իսկ այս ամենը կարող ենք դիտարկել նախընտրական շրջանում իշխող ուժին աջակցելու քաղաքական նարատիվների շարքից։ Գիտեք, ես այսպես համարձակություն կունենամ եւ սա առաջին հերթին հենց կդիտարկեմ որպես նախընտրական քարոզարշավի մաս։ Փորձ քաղաքական աջակցություն եւ այսպես կշիռ հաղորդել, հա, ողջ նախընտրական գործընթացին, բայց ուղղակի այստեղ ժամանակը լավ չի ընտրված։ Այն երկրների ղեկավարները, որոնք ժամանեցին Հայաստան, նույն Մակրոնը, Ուրսուլա ֆոն դեր Լայենը, Մերցը չեկավ Գերմանիայի կանցլեր, սրանք հեռացող ղեկավարներ են։ Այսինքն 1 տարի հետո նրանք չեն լինելու։ Բայց ինչպես ասում են, նստվածքը մնալու է։ Եվ հետո մենք ստիպված ենք լինելու պատասխան տալ եւ անել քայլեր այս ամենը չեզոքացնելու համար, որը շատ դժվար է լինելու։ Մակրոնը եկավ իր շոուն կազմակերպեց եւ գնաց։ Արեց հայտարարություններ, որոնք չպիտի արվեր Հայաստանում։ Հայկական կողմը պիտի նաեւ զգուշացներ Մակրոնին, որ այդ հայտարարությունները ոչ այլ ինչ է, քան Հայաստանի ներքին գործերին կոպիտ միջամտության փորձ։ Ձեր ինչ գործ Հայաստանում հետ է քաղաքական ռազմաքաղաքական դաշինքի մեջ, ինչ քայլեր ունեն, ինչքան զինվոր ունեն մեր դաշնակիցները Հայաստան, ով է ձեզ այդ թվերը տվել, ինչու են այդ թվերը տվել։ Մակրոնը եւ մյուսները նրանք հերացող ղեկավարներ են եւ եթե մենք կարծում ենք թե նրանց հետ կարող ենք հույս կապել, չարաչար սխալվում են այդ մարդիկ։ Ինչ կասեք Ալիևի ելույթի մասով գագաթաժողովի ընթացքում տեսակապով Ալիևը հայտարարություն արեց եւ ըստ էության տպավորություններ, որ եվրոպական համայնքին Ալիևը պարզապես հայտարարեց, որ խաղի կանոնները ինքն է թելադրում, Բաքուն է թելադրում եւ եթե խաղաղություն եք ուզում կամ որևէ շահ է հետապնդում տարածաշրջանում, դա պետք է հարմարեցնել Բաքվի հետ։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, Եվրոպայի, ինչպես ասում են, լուր հայացքի ներքո Ալիևը Հայաստանում հնչեցրեց իր արևմտյան Ադրբեջանի ծրագրից չհրաժարվելու մասին։ Այսինքն խաղաղության Երևանը նկատի ունեք։ Ոչ միայն Երևանը։ Մենք չենք լսել այս պայմանագրերի ստորագրումից հետո հայտարարություն, որ Ադրբեջանը թեկուզ ժամանակավորապես հրաժարվում է 300,000 ադրբեջանցի Հայաստանում վերաբնակեցնելու իր ծրագրից։ Սա ոչ այլ ինչ է, քան արևմտյան Ադրբեջանի գաղափար։ Բացի այդ, Ալիևը Հայաստանում Արցախայությանը անվանեց սեպարատիստներ։ Սրանից լավ օգտագործել մեր դեմ, մեր իսկ կազմակերպված միջոցառումը ուրիշ ոչ մի երկրի ղեկավար երևի չէր կարող։
Սա փայլուն արեց Ալիևը, եւ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ եվրոպացիների համար կարեւոր չէ հայկականություն, Հայաստանի սուվերենություն եւ այլն։ Իրենց համար պետք է այստեղ մի տարածաշրջան, որտեղ ասողը կլինեն իրենք, եւ իրենք ունենան իրենց ներկայացուցիչները, իսկ Եվրոպան եւս մեկ անգամ փաստեց, իր ներկայացուցիչը, գլխավոր ներկայացուցիչը Թուրքիան է, իսկ երկրորդական կամ միջնորդավորված ներկայացուցիչ տարածաշրջանում Ադրբեջանը։ Էներգետիկ շահերի գլխավոր կենտրոնը Ադրբեջանն է։ Միայն էներգետիկ չէ, Իրանի հետ կապված Ադրբեջան իրենց համար անգնահատելի դաշնակից է։ Քանզի Ադրբեջանը համաձայնվել է իր տարածքում իսրայելական բազաներ դնել, Ադրբեջանը հակաիրանական քարոզչության մեջ է շատ լուրջ ներգրավված։ Մի քանի օր առաջ Իրանի նախկին արտգործնախարար Մանուչար Մոթակին ցնցող հայտարարություն արեց, որ մեր զբոսաշրջիկների մի մասը, ովքեր գնում են Ադրբեջան եւ Արաբական Միացյալ Էմիրություններ, հավաքագրվում են այդ երկրի հատուկ ծառայությունների կողմից եւ վերադառնալով Իրան քայքայիչ գործունեություն են սկսում ծավալել մեր դեմ։ Սա ուղիղ կերպով մեղադրանք է Իրանի Ադրբեջանի հասցեին, բայց դրա համար Ալիևը ունի դիվիդենդներ։ Ալիևը իր բնակչությանը ասում է հետեւյալը. մենք անում ենք դա, բայց դրա փոխարեն մեզ սկուտեղի վրա Արցախը մատուցեցին, մենք կարողացանք Արցախը հայաթափել, մենք կարողանում ենք առաջ քաշել 300,000 ադրբեջանցիների հարցը, Հայաստանի սահմանազատումը մենք անում ենք այն քարտեզով, որով ուզում ենք, դե դրա համար մի քիչ էլ պիտի Իրանի կողմից, ինչպես ասում են, թուքումուր ուտենք եւ սպառնալիքներ ստանանք։ Դա այն գինն է, որ մենք պիտի վճարենք։ Եվ վերջին հարցը արևմտյան լիդերների եւ Զելենսկու ակտիվությունը տարածաշրջանում արդյոք նախանշում է, որ մենք ներքաշում ենք ավելի մեծ մի քաղաքական աշխարհակաղակական առճակատման մեջ, որտեղ այսպես ասած նոր աշխարհագրությունը, ինչպես Փաշինյանն է նշում, կարող է դառնալ ընդամենը թիրախ։ Տեսեք, այն ինչ որ չհաջողվեց անել Վրաստանում, Եվրոպական միությունը փորձեց անել Հայաստանում։ Հայաստանին ներքաշել հակառուսականության այս ընդհանուր գծի մեջ եւ Հայաստանում փորձել բացել երկրորդ ճակատ Ռուսաստանի դեմ։ Հիմա դա կլինի առանձին Հայաստանում, դա կլինի Հայաստանի եւ Ադրբեջանի հետ միասին այդ երկրորդ ճակատի բացում, սա ուղղակի տեխնիկայի հարց է Եվրոպական միության համար։ Մեզ համար ամենից վտանգավորն այն է, որ մենք դառնում ենք գործիք արևմուտքի ձեռքին եւ այդ դրանից մենք ոչինչ չենք շահում ըստ էության։ Ի սկզբանե արդեն պարզ էր, որ եվրոինտեգրման հարց չի լինելու։ Ի սկզբանե պարզ է, որ Հայաստան անգամ տեխնացու երկիր չի, անգամ հրավեր չի ստացել։ Հետևաբար, որ Հայաստանը կարող է դառնալ Եվրոպական միության անդամ, դա ֆանտաստիկա է։ Իսկ ինչ վերաբերում է եվրո ստանդարտներին, ես շտապում հիշեցնեմ, որ 2001 թվականից սկսած, ինչ Հայաստանը դարձավ Եվրոպայի խորհրդի անդամ, այդ եվրո ստանդարտները աստիճանաբար ներդրվել են մեր կյանքի տարբեր ոլորտներում։ Այնպես որ այստեղ նոր հեծանիվ հորինելու կարիք չկա, Հայաստանը վաղուց արդեն մոտ 20 տարուց ավել նույն եվրո ստանդարտներով առաջ է շարժվում։ Հետևաբար նորից բերել դրան եւ ասել սա երկրորդ անգամ վաճառել հասարակությանը, սա ըստ էության անթույլատրելի է։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։ Մենք զրուցում էինք միջազգայնագետ Գրիգոր Բալասանյանի հետ։ Ցտեսություն։